հիշողությունը գլխուղեղի լավ աշխատանքը մարզական վիճակում պահելու համար պարբերաբար կատարենք տարբեր վարժություններ։ Այսօր ընտրել եմ մի քանիսը։ Հետևյալ վարժությունները օգտակար են ինչպես երեխաների համար, այնպես և մեծահասակների համար։ Աջ ձեռքին ընտրենք երկու մատ, ձախ ձեռքին միայն ցուցամատը և արագությամբ փոխենք դիրքերը։ Տեսեք, սկզբում կարող է մի փոքր շփոթվեք, դանդաղ ստացվի, բայց հետո արդեն հեշտությամբ կշարունակեք։ Մեր գլխուղեղի համար մյուս շատ օգտակար մարզանքը հետևյալն է. Մեկ ձեռքը որպես թուղթ պարզեք, մյուս ձեռքը որպես բռունցք, հա, տեսեք, ու խաչաձևեք մեկը մյուսի վրա։ Հետո փոխում ենք դիրքը, թուղթը պարզում ենք, բռունցքը տակնենք, պահում, դա է շատ կարևոր է երկու կիսակնդերի զուգահեռ աշխատանքի համար, ինչպես նաև հիշողության, ուշադրության զարգացման դասընթացի կարևորագույն մասերից է կազմում նեյրոմարզանքը։ Ձեզ համար լավ լուր ունենք, մեծահասակների համար կազմված հիշողության ուշադրության դասընթացը 12 դասերը, մենք ունենք տեսագրված տարբերակով, և թե բացատրությունները, և թե պրակտիկ աշխատանքները տեղավորել ենք 12 դասի մեջ, որոնք որ շատ մաչելի կարող եք ձեռք բերել մեզ գրելով անձնական նամակ։